Այս դահլիճում և մեզ դիտող քաղաքացիների շատերը կմտաբերեն առնվազն մի քանի կիբերհալածանքի դրսևորումներ։ Ես այսօր ցանկանում եմ խոսել նման բազմաթիվ դեպքերից մեկի վերաբերյալ։ Հայաստանյան համացանցային տիրույթում արդեն տևական ժամանակ է շրջանառվում է մի տեսանյութ, որում խոսում է Կապանի բժշկական կենտրոնի նախկին տնօրեն Սմբատ Օրբելյանի կողմից թույլ տրված տարատեսակ իրավախախտումների մասին։ Եթե որևէ մեկի մոտ հարց կառաջանա, թե ինչով է պայմանավորված հենց այդ դեպքին իմ կողմից անդրադարձ կատարելը նման դեպքերի բազմաթիվ լինելու պայմաններում, ապա նշեմ, որ բանն այն է, որ հանդիսացել եմ Սմբատ Օրբելյանի փաստաբանը իր հիշատակված բժշկական կենտրոնի տնօրենի պաշտոնից ազատվելու հետ կապված դատական գործով, և ցանկանում եմ ասել, որ ի հեճուկս քննարկվող տեսանյութում տեղ գտած տեղեկատվության դատական գործի շրջանակներում չի ներկայացվել գետ 1 ապացույց, որը կհաստատեր տեսանյութում տեղ գտած տեղեկատվության գոնե մի մասը։ Նախկինում մենք հաճախ ենք ստիպված եղել խոսել որոշ հանցագործությունների կատարված լինելու մասին այն պարագայում, երբ որ դրանք գործով ապացուցված չեն եղել, բայց այժմ մենք ունենք անաչառ քննության մարմիններ, և եթե ունենք խնդիրներ, կարծում եմ, որ մինչև որոշակի փաստեր հանրությանը հասու դարձնելը պետք է հետամուտ լինենք պատշաճ քննության իրականացման։ Ուստի, օգտագործելով այս ելույթի հնարավորությունը, մեկ անգամ ևս հորդորում եմ չտարածել և զգուշությամբ վերաբերվել չստուգված տեղեկատվությանը և չդառնալ կիբերհալածանքի տարածման ակամա մասնակից։ Շնորհակալություն։